Դիրոկա ռոժե, չարե հազիրանը, չարե հազիրանը, կոմերը Էստոնիայի ռոժա բայրեղի է, կոմերը տոնգոյի ռոժա սերխաբուն է, Ամերիկայի չարե հազիրանը ռոժա նեֆեր է մալի է։ Սալը հազար սինհը, նեսըտ հայշտե եկ սալ պեջտը, Հենրիխսսը բույե պաչը Ալմանիայի։ Սալը հազար հայսդի, դուսըտ բիս սալ պեջտը, Վաշինգտոնը ավայասպի ավա բույե։ Սեջլ դու սալ պեջտը, սալը հազար հայսդ հավտե հայշտը, գրիվա կիպր բնհկումա իմպերիա Օսմանի դերքետիե, ու կետիե բնհկումա Բրիտանիա մեզն։ Սալը հազար հայսդ բիստյակի, սետնոդնհե սալ պեջտը, շտայեք բիա Ապոլոն Մայկով, հելբեստվան է ուրզ։ Սալը հազար նեսըտ բիստի, սետ սալ պեջտը, չարե հազիրանը, շտայեք բիա Ալեխանդրո Օբրեգոն, նիգարքեշ է այան։ Հայշտե չար սալ պեջտը, սալը հազար նեսըտ սիշեշը, շտայեք բիա ակտյոր է Ամերիկի, Բրյուս Դերի։ Սալը հազար նեսըտ հավտե պենջը, չլպեն սալ պեջտը, շտայեք բույա Անջելինա Ջոլի, ակտյորը այան, խոյի խալատա Օսկար ու թեբախը զեր։ Սալը հազար նեսըտ հավտե պենջը, չլպեն սալ պեջտը, շտայեք բույա Ռասել Բրենդ, ակտյոր ու նվիսկար է Անգլիչան։ Սիպեն սալ պեջտը, սալը հազար նեսըտ հայշտե պենջը, Ժդայեք բույա Լուկաս Դոդոլսկի, ֆուտբոլիստ է Ալմանի։ Սալը հազար հայսդ պենջի սսյա, սատ շեսցե սալ պեջտը, չարե հազիրանը, չույե բերը մխադե Պավել Կատենին, հելբեստվան է ուրզ։ Շեսցյակ սալ պեջտը, սալը հազար նեսդ պենջի նհա, չույե բերը մխադե դերհենար է Ամերիկի, Չարլզ Վիդոր։ Սալը հազար նեսըտ շեստ հայշտը, բենջի դու սալ պեջտը, չույա բերը մախատ է դորոտի գիշ, ակտյորը Ամերիկի։ Սալը դու հազար չարը, շանզդե սալ պեջտը, չույա բերը մախատ է Վլադիսլավ Ուսպենսկի, կոմպոզիտոր է այան։